Նախմեկ արձանագրում շատ է հիշատակվում ամենատարբեր պաշտոնյաների, ովքեր իրենց կարգավիճակից ելնելով պետական գաղտնիքներ են տիրապետում, և նրանք չեն կարող ոչ հեռուստատեսությամբ, ոչ հրապարակային որևէ տեղեկատվություն ներկայացնեն, քանի դեռ պատշաճ ընթացակարգով քրեական գործեր հարուցված չեն կամ ընթացքը չի իրականանում։ Հետևաբար ճիշտ կլներ, որ առերևույթ պետական դավաճանության մասին ներկայացված հաղորդմանը միանար նաև բոլոր շահագրգիռ անձին, այդ թվում նաև կառավարության անդամներ, որպես մենք այս բոլոր հարցերի պատասխանները հստակ իմանանք։ Իսկ հիմա հարց եմ ուզում ձևակերպեմ, սահմանադրության համաձայն կառավարության անդամները երթվում են։ Հիմա հարցս վերաբերում է կառավարության անդամ Նիկոլ Փաշինյանին։ Պարոն Փաշինյան ունվարի 30-2019 թվականին և սեպտեմբերի 10-2021 թվականին այդ երթումը տվել եք։ Երթման մեջ կենտրոնական թեմաներից մեկը Հայաստանի տարածքային ամբողջականության և սահմանների անխախտելիության ապահովումն է։ Հարցը հետևյալն է. դուք կարող եք ամբյոնից ասել, թե ձեր համար Հայաստանի տարածքային ամբողջականությունը իրենց ինչ է ներկայացնում, և արդյոք դա համապատասխանում է 19 թվականին և 21 թվականին, և մասնավորապես արդյոք Սև լիճը, Ալ լճերը, 21 կիլոմետրանոց ճանապարհը, որ գտնվում է Ադրբեջանի վերահսկողության տակ, Գեղարուկի մարզի վերին շորժայի կամ Կութի այն հատվածները, որոնք գտնվում են ադրբեջանական վերահսկողության տակ և հանձնվել են նոյեմբերինից հետո, արդյոք դրանք այդ տարածքային ամբողջականության մաս կազմում են, թե ոչ։ Հարցին պատասխանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը։ Նախկինում էլի առիթ ունեցել եմ այդ մասին խոսելու, որ ձեր գործընկեր պարոն Խաչատրյանը մեջ բերեց, ես ասել եմ, որ Հայաստանի Հանրապետությունը անկախություն ստացել է Հայկական Սովետական Սոցիալիստական Հանրապետության տարածքում։ Եվ պետք է արձանագրեմ, որ այն բոլոր հարցերը, որոնք դուք բարձրաձայնում ենք, դրանք մեր կողմից բարձրաձայնվող դեմարկացիա և դելիմիտացիայի գործընթացում պարզաբանվող խնդիրներ են։ Այո, մենք ունենք մեր պատկերացումները, և պարոն Գրիգորյանն էլ այդ պատկերացումների մասին խոսեց ձեր գործընկերոջ հարցին պատասխանելիս, և նախկինում իմ առած հայտարարություններին այդ առումով որևէ բան ավելացնելու չունեմ, իմիջիայլոց ուզում եմ ասել, որ կան Հայկական Սովետական Սոցիալիստական Հանրապետության տարածքներ տասնյակ 40 կիլոմետրերով, որոնք 90-ականների սկզբից գտնվում են Ադրբեջանի տիրապետության ներքո։ Եվ այս բոլոր հարցերը մենք հույս ունենք և համոզված ենք, որ դեմարկացիայի և դելիմիտացիայի գործընթացում կճշգրտենք, կճշտենք և կգանք, կհանգենք պայմանավորվածությունների։ Արձագանք։ Նախ կառաջարկեմ ընդհանրապես խորհրդային Հայաստանի մասին գոնե սահմանների կամ տարածքների մասով մենք չբարձրաձայնենք, քանի դեռ այդ հետազոտությունները ամբողջ ծավալով չեն կարել, որովհետև հաճախ օգտագործվում է ի վնաս մեզ այս խոսույթը, բայց հարցիս հիմքը հետևյալն էր։ 19 թվականին դրանից առաջ բոլոր են անձինք, ովքեր երթվել են տարածքային ամբողջականությունը ապահովելու համար, վստահ եմ նաև դուք նկատի եք ունեցել, որ այդ բոլոր տարածքներն էլ Հայաստանի տարածքային ամբողջականության մեջ են եղել, և սահմանների անխախտելիության գաղապարը առնվազն գոնե շփման գծով է սահմանափակվել, դրանից ներս եղած ամբողջ տարածքները մեր ամբողջականությունն է տարածքային։ Ուստի և հարցը հետևյալն է, եթե մենք, դուք, կառավարությունը, զինված ուժերը, եթե նոյեմբերինից հետո ինչ-որ մի նահանջ են արձանագրում, դա նշանակում է, ուրեմն մեր տարածքային ամբողջականությունից ենք մաս թողել, որը ուզենք թե չուզենք, մենք պետք է ձևակերպենք այլ երկրի, թշնամական երկրի կողմից օկուպացված տարածքներ, և պետք է ջանքեր գործադրենք դրանք հետ բերելու ուղղությամբ։ Այդ նույն կարգավիճակի մեջ գտնվող տարածքներ
եղել են 2018 թվականից առաջ։ Այն թվում այն ժամանակ, երբ դուք եք կառավարության անդամ եղել, այն ժամանակ եւ պարոն Օհանյանը պաշտպանության նախարար եղել, եւ միայն ինքը չէ, իրենից առաջ էլ, իրենից հետո էլ, եւ այդպիսի կարգավիճակում գտնվող տարածքներ եղել են միշտ, եղել են միշտ։ Հետևաբար ձեր ասած տրամաբանությամբ պետք է ես բարձրացնեմ հարց. ինչու ձեր կառավարության ժամանակ դուք միջոցներ չեք ձեռնարկել, որպեսզի այդ տարածքները վերադարձնեք Հայաստանի Հանրապետությանը։ Հետո առիթ կլինի, խնդրում եմ անդրադառնալ։ Իսկ ինչ վերաբերվում է ձեր այն դիտարկմանը, ես կարծում եմ մի կետում ձեզ հետ լիարժեք համաձայն եմ, որ ձևակերպումների մեջ մենք պետք է շատ զգուշ լինենք, եւ այդ առումով ես կվերադառնամ այն ձևակերպմանը, որ արեց օգտագործեց փոխվարչապետ Մեր Գրիգորյանը։ Մենք պետք է կարողանանք հասնել դե յուրե հիմնավորումներին, վերլուծել դե յուրե հիմնավորումները եւ դե յուրե հիմնավորումների հիման վրա առաջարկել դեմարկացիայի, դելիմիտացիայի կոնկրետ ծրագիր։ Եվ ուզում եմ մի այսպիսի ընդհանուր դիտարկում անել, որ ձևակերպումները, որոնք մենք անում ենք այդ զգայուն թեմաներով, շատ կարևոր է, որ լինեն լեգիտիմ իրավական առումով, և մենք կարողանանք ապացուցել դրանց լեգիտիմությունը։ Եվ կառավարության քաղաքական ուղեգիծը ձեր ասած բոլոր հարցերի վերաբերյալ հենց այդպիսին է։ Եվ նաև այդ զգուշության տրամաբանությամբ ես նաև կարծում եմ, որ հարցուպատասխանի ֆորմատում արդեն տասնյակ անգամ այս նույն հարցերը քննարկել ենք, և ես տպավորություն ունեմ, որ դուք անդադ հարցեր եք տալիս հենց այդ նկատառումով, որ մենք որևէ անզգուշ բան ասենք։ Չենք ասի մենք անզգուշ բան։ Պարոն Մինասյան, խնդրում եմ տեղից չարձագանքել։ Քննի չանձնաժողով դեռ չի ստեղծվել, այդտեղ փակ քննարկում անելու լավագույն տեղն է։ Շնորհակալություն։ Պարոն Գեգամ